Պապոսյան Երիկձեր Facebook-յանի ջուն գրառում կատարեցիք միասնականության կոչանելով արցախցիների եւ Հայաստանի Հանրապետության թե իշխանությունների թե քաղաքացիների վերջին ժամանակահատվածում կարծես թե լարված մտնոլորտ է հաստատվել։ Ինչից սկսվեց այս ամենը ցես, ի՞նչն էր պատճառը, որ այսպիսի լարվածություն առաջացավ։ Նայեք, մի կողմից պետք է հասկանանք, որ լարվածությունը առաջանում է այն հասարակությունում, որտեղ շուտ կա այդ հողը, ապարատ հողը, որտեղ կարելի է օգտագործել իրավիճակը։ Հիմա եթե օրինակ մենք լինեինք տնտեսական բումի մեջ, ինչ որ բաներ անելով, դա այդ մասին դիմադրողական զարգացածը լինեի, գիտակցան, որ անտանգությունն այսօր դրության մեջ իսկապես ամենակարևոր խնդիրներից մեկն է եւ դառնով պետք է անպայման լինի, ինչքան էլ դրսից ներսից փորձեին որևէ մի ձևի այդպես ասած մատը մցնեին փեճակի մեջ ու փորձեին խառնշտեին, այնպես էլ չէր ստացվել։ Բայց հիմա գալիս եմ մի վիճակի, որ դե իսկապես երևի մենք անցնում ենք մի տրանսֆորմացիայի ժամանակահատված, որտեղ այդ ստատուսյան կոչերի կամ չգիտեմ ուղակի կոչերի մարզկային դաշտում պետք է լինեն, որ գիտակցեն, որ մենք բոլորս ունենք մի Հայաստան, բոլորս հայ ենք, եւ այդ բաժանումների խնդիրը դնելով ինքներս մեզ ավելի ենք թույլատնում եւ հնարավորություն ընձեռնում, որ մեր ծուզողները, հակառակորդները եւ ճշնամիները հետո մեզ ավելի վատ վիճակի մեջ տանենք։ Նույնիսկ եթե մենք ունենք ներքին իշխող մի խնդիր, այս մի քանի անգամ արդյունացել եմ այս տարի ինչ սկսվել է դրա մասին կրկնելով, ասեմ, թույլ տվեք մի անգամ էլ հարկեր կրկնեմ։ Մենք գնացինք փոփոխությունների, որոնց հետո ունեցանք ընտրություններ, հասարակությունը իր տրանսֆորմացիան անցնում էր, բայց մի բան չզգացինք, որ մենք դառնալով ավելի բաց, ավելի ժողովրդավար, ավելի ազատ հասարակություն, նաև պետք է հետևենք, որ այսօրվա դրությամբ աշխարհը փոխվել է այնպես, որ տեղեկատվական պատերազմի կանոնների մեջ կան ինչ-որ նրբություններ, որոնցից մենք պետք է գիտակցաբար զարգացնենք մեր դիմադրողականությունը։ Հիմա օրինակ պարզ օրինակը նոր տարվա Շեմին, հա, մի քիչ էս կոմից գան, որ հասկանան ինչ է բան։ Ունենք ներքին խնդիր, որը որևէ բանի հետ կապված ճախպահանության հարցերն է։ Նախքին սխալ պայմանագրեր, այդ պայմանագրերը չկատարել, չգիտեմ ինչ որ այլ բաներ եւ այլն, սկսեցին քննարկելը, բայց այդ քննարկումը բերեց մի տեսակ ավելի շատ հասարակության բաժանման մասին, եւ եթե նայեմ, ընդհանրապես 1-2 օր այդ տեսակի քննարկումներից միանգամից հայտնվեց մի հատ նկար ադրբեջանական դրոշով, հա, ասենք, որը մեկ էլ բաժանեց իշխոր մասը, նրանց հետո միանգամից հայտնվեց մի հատ իշխոր վերլուծություն այլ երկրների հատուկ ծառայությունների շպիոնական ինչ-որ sense-ի մեջ պատմության վրա, որը էլի բաժանումներ տարեց։ Ինչքան մեզ փորձեն բաժանել, այնքան մեզ հասարակությունը դառնալու ավելի հեշտ ենթարկվող, այլոց տեղեկատվական դաշտի մեջ մեզ ներազդելու, մեր դիմադրականությունը չհասնելու, մեր իրար հանդեպ սերը, ապելությունը, չգիտեմ, իրար հանդեպ հոգատարության խնդիրը, փայփայման խնդիրը թուլացնելու, իսկ երբ որ մեր միասնականությունը չի լինելու, բնականաբար մեր ճնամիների մեջ այդ կոմպոնենտը մեր հզորության արդեն լինելու է շատ ավելի ցածր իրենց հաշվարկների համար։ Հիմա մենք ֆունկցիաների, հա, երկու իշխան ղեկավարներ, դա ես չեմ ընկանում սա ինչպես պարանջատման խնդիրա, որտեղ ինչ նույն հայ հասարակությունն ենք, որտեղ նույն տեղեկատվական դաշտի մեջ ենք այսօր հատրության, այնպես չի, որ նա բան է անում։ Եվ հենց այստեղ է դառնում, որ տարբեր թեմաներ են մտնում։ Մի անգամ թեման ներքին Երևանյան կարավար լինի, մի անգամ թեման կարողա լինի Հայաստանի Հանրապետության, ասենց ասած, տարածքի համար, մյուս անգամ կարա դառնա ամբողջ Հայաստանի համար խնդիր։ Հիմա երբ որ գալիս են ինչ-որ վիճակներ, որտեղ մենք ունենում ենք օնեկ հաղթանակներ, եւ պետք է միասին տոնենք դրա մասին, մենք էլ գալիս այդ միասնականության շրջանակի մեջ սկսում են իրար հանդեպ ինչ-որ խնդիրներ։ Մի մասը, որ պետք է գիտակցենք, որ լավ, ունենք քաղաքական պայքարի էլեմենտ մեր ազատ հասարակությունում, որը բնականա ինչ-որ բաներ լինելու է, բայց պետք է դրան շատ հանգիստ վերաբերվել, լավ, նախկինում էլ են պայքարի մանրուս տեղեկատվական ազատության մեջ, մամուլի բացվածության մեջ եւ այլն, ամեն մեկը փորձելու է իր տեսակետից ինչ-որ ձևով օգտվել։ Կլի քաղաքացու, ասենք, նայում ենք, որ մի տոն էր, որ պետք է մեզ միասնականություն բերեր, կամ միասնական, բայց ինչքան կարդում էր դրա մասին, մի տեսակ փորձում էր զգալ, որ ամեն մեկ իր ձևի ինչ-որ տանում է իրար դաշտերի ու ոչ թե միացման ներմիտված, այլ նույնիսկ, հա, վերջում ինչ-որ ասած բան էր։
Գալիս էր մայիսին։ Հիմա ասենք ինչ-որ տարբեր խմբեր կարող ունենան պատկերացումներ, որ այս տեսակի գործողությունը միգուցե կնպաստի միասնականության։ Մենք պետք է ինքներս սովորենք, որ միչև դա մի անգամից դիտարկենք, որ այս անպայման իմ դեմը արած, չգիտեմ ինչպես բան, իսկ միգուցե իրար հետ խոսենք։ Միգուցե մենք պետք է սովորենք, ոնց հասարակություն իրար հետ շփվել, խոսալ, քննարկել, հետի մտքերով չապրել։ Այս բաները մեր մեջից պետք է դուրս գա։ Եվ մենք միասին պետք է գիտակցենք, լավ, ոնց է լինի այսքան օրենք ենք այստեղ ապրում, ու սա է այդ Հայաստանը, որը մենք միասնական պետք է պաշտպանենք։ Հենց այս գիտակցությունը մեր մոտ գա, ամեն անգամ միջև մի բան ասելը, ես իմ մեջ էլ զսպացնում, նույնիսկ եթե մյուսը մի բան ասելը, անզուսպ է եղել, ես պետք է հասկանամ, պատասխան տալով ես իրան տանելու եմ ավելի շատ այն դաշտը, որտեղ ինքը խելքը հավաքելու, թե հակառակը մենք ինքներս ավելի վատ իրավիճակ ենք ձևավորելու։ Եվ եթե նույնիսկ դիմացինը չի ընկալը, չի նշանակում, որ ես պետք է խելոք չլնեմ, կարողանամ ճիշտ ձևով դա բացատրեմ։ Խոսում ենք ժողովրդավարության մասին, բայց մոռանում ենք, որ նույն ամերության կանխավարկածի մասին խոսել ու ցանկացածի համար, ցանկացած Հայաստանի համարձակության, դա արժեք է, որ ժողովրդավարության ժողովրդավար հասարակությունների համար նաև բնորոշ գաղափար է։ Խոսում ենք արդարադատության մասին, բայց դատարան մտած չմտած արդեն բոլորը սպիտակավորում ենք, ով ինչ է, մենք ինքներս դատավորի ֆունկցիա ենք կատարում, դատարանի ֆունկցիա ենք կատարում, դատախազի ֆունկցիա ենք կատարում։ Ես ուրախ եմ, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ սկզբնական ժամանակում կրկնում էր, ես ոչ դատավորն եմ, ես ոչ դատախազն եմ, ոչ էլ քննիչն եմ, ես դրանց դերերը իմ վրա չեմ վերցնելու, ու այդ իմաստով, եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանը այդ դերի մեջ է, գնայք ամենուր պետք է կրկնել, որ նաև իր կողմից էլ ինչքան շատ այնքան հնարավոր, որ դա նաև տարածվի բոլորի մոտ, որտեղ մենք ունենք այդ խնդիրը, հիմա այդ խնդիրը պետք է անել, մենք պետք է կարողանանք առանց քաշվելու մեր հետ միասին խոսել։ Եվ եթե խոսում ենք, եթե մեկի մոտ լավ ստացվեց, մեկի մոտ մի քիչ այնքան էլ գեղեցիկ չստացվեց արտահայտումը, մեկինը կոպիտ եղավ, մեկինը անտաշ արտահայտություն ստացվեց, ոչ թե միանգամից իր վրա հարձակվելու խնդիրը դնել, այլ փորձել օգտագործել այն գիտակցությունը, չէ՞ որ մենք կոչում ենք գիտակցական սոցիալ կենդանիներ այս աշխարհում, հա, դրա համար մեզ տրված է լեզու, այլ լեզվով խոսալ, բացատրել, բանակցել, քննարկել, ընկալել, ու նվեք անգամ ես պետք է մի բան այստեղ կրկնեմ, բանակցել, խոսել, լսել դիմացին, ինչ նշանակում համաձայնվել, դու պետք է իրան լսես, որ հասկանաս ոնց բացատրես նաև քո բանը, որովհետև կարող է տեղեկություն ունենալ, դու չունենաս, սխալ որոշում ես, կարող է տեղեկություն ունենալ, դիմացինը չի մանա, եւ երբ որ դուք իրար տեղեկություններով ավելի հարստացնեք, երկուսից մոտում ինչ-որ իրավիճակ փոխվի, այս մտնելորդ ես կցանկանայի, որ մեր մոտ գալիս, դա գալիս է հաղորդակցման հանդեպ ճիշտ գնահատականներ տալու և ունակություններ, հմտություններ ձևավորելու անելու։ Կլինի պետական ինստիտուտների կողմից բարեբացատրելու բարեփոխումները քաղաքականություն և հասարակության։ Նույնիսկ ինչպես տարբեր խմբերի հասարակության մեջ իրենց շահերի ճիշտ ձևով փոխանցելը ինչ է իրանց պետք։ Որտեղ շատ ժամանակ նայում ես, մարդիկ փորձում են իրար հետ խոսաշոր բան ասում են, դիմացինը չի լսում, հետո էլ չի հասկանում, հետո որ դու ես ուրիշ ձևերով բացատրում, ասում ես, «Էլ եթե հետ է պետք ասել, ասեիք էլի»։ Ասում էին, բայց ուղղակի չեն կարողանում իրար լսել։ Հիմա տեսակետ կա, որ Վիտալի Բալասանյանի խոսքից հա սկսվեց այս լարվածությունը, երբ որ իրեն հարցուղեցին, ինքն էլ իրականտոնով ձեռքով ուղեց հարցը ուղեկ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Ինչ էր խնդիրը ձեզ, իրար չէին հասկացել պարոն Փաշինյանն ու Վիտալի Բալասանյանը։ Բայց այդ իրավիճակը մենք հիշում ենք, ասենք ես այդտեղ գտնվում եմ, ես էլ այնտեղ, դիգայք ինձ էլ հարցնեք, ինչի՞ չեք։ Ես այդ նույն տեղում կանգնած էի, եթե մարդկանց հետաքրում էր, կարիք բոլորի բաներ հարցնել, եկել եք իրան այդ րոպեին հարցնում եք, երբ որ մարդը ինչ-որ ձևով մի հատ սենց մեջքով քաշվում է, գնում է, ինչ նշանակում է այդ րոպեին Նիկոլ Փաշինյանը ձեռով բարևում էր բոլորին և ինքը փորձում էր մի քիչ այնպես կանգնել, որ չերևար միկրոֆոնով այնտեղ կանգնած, սպասել դեմքով բռնել նաև Նիկոլ Փաշինյանի դեմքը, որ իրա ձեռներ ծխմել, իր այդ
Բարևեր։ Չէ, հեգնական էր վերինակ, հեգնական։ Ես վստահ չեմ, որ դա իրակոմից հեգնականության խնդիրն է ընդեղ դրած։ Եթե հեգնական էր, նեղացածություն կար, ինչ որ։ Ոչ, չեն նեղացածություն էր, դա տոն էր այդ րոպեին եկած, իրար հետ այնտեղ մարդիկ խոսում էին, հանակներ էին անում, շփվում էին, եւ այդ րոպեին, երբ որ գալիս է վարչապետը, բարևում է բոլորը ինչ որ ձևով ցանկանում են նաեւ այդ րոպեին ձեռքը մեկնել իր այդ բարևել, այդ րոպեին լրագրողը բան է հարցնում։ Կարող է միտքը չի կարացել հենց այդ րոպեին ձևակերպի, չէ՞ իմանում ինչ ասել, նայելով որ այնտեղ դե ասում ճիշտ հարցան, բայց սիրուն չի ձևակերպել։ Հիմա ինձ էլ ա եղել դեպքեր, երբ որ ես նստած ինչ որ կոնֆերանսին մարդկանց օրինակ էի բերում ու ապացուցում էի, որ այ դուք ինքներդ էլ սենց անելուց պետք է բանին, ինձ ասում են, ինչի՞ եք դուք հեգնում։ Հետո ես 100 անգամ բացատրել եմ, որ չեմ հեգնել, այ ճիշտն եմ ասել դրա մասին դանայան։ Եթե ցանկանում եք, կարող եք իմանալ բոլոր բանակ ծառայողների դեպքները եղել Civilnet-ի հաղորդման ժամանակ։ Եթե որևէ հեգնակ չկա, իմ կողքը Civilnet-ի կանոնը նստած նույն ձևի զարմացած ասում, բայց ես չզգացի, որ պան Պողոսյանի խոսքի մեջ հեգնակ կա, բայց մյուս Արտեվոյի հետ միասին զեկուցողը նստած ինան թվում էր, թե դա ես իշխոր հեգնել եմ, որովհետև իր պատկերացմամբ այլ կարծիք ասելը տենց էր լսվել։ Դա մեջ ես էլ եմ ինքս իմ համար նստում տաս քաղում, ասում եմ մյուս անգամ, եթե կան մարդիկ, որոնց նայեք, ինչ որ ես ասում եմ, չնշան, որ մարդիկ դա են լսում։ Նույնիսկ հաղորդման հետ է լինելու։ Շատերը լսելու են, փորձելու են խոսքս ընկալեն, շատերը նայելու են, ասեն, վայ, հելը միատ նա իմ ձեռով մատով ես ինձ շոր պտտում ա, հեգնում ա, չգիտեմ ինչ էր ա փորձում, ասեն, կամ փորձում ա պաշտպանի։ Արցախցի չէ, ցանկացած հայն է պաշտպանում։ Եթե գնայք, մի անգամ չի եղել, որ նույն Արցախի տարբեր պետական ինստիտուտներում էլ կամ նույնիսկ բարեկամներից հետ նստած սեղանի շուրջ էլ հազարավոր իրավիճակներ այստեղից, երբ որ փորձում էին ասեն, բայց մենք սենց ենք ընկալել, ես պաշտպանել եմ։ Իմ համար ամբողջը Հայաստանը, ու չկա այդ մի խնդիր, հա։ Դրա մասին հարյուրավոր դեպքեր կան լինեն, կարող եք նաև ընդդեղել հարցնել, թե ոնց է Թևանը այնտեղ միշտ այս կոմը պահել, ստեղել միշտ այն կոմն են պահել, ու դրա մասին չէ, եկեք երևույթը նայենք, որ այս ամենը եղած պայմանների մեջ չեմ կարող այս րոպեին ասել ինչն է խնդիրը այդ վարկյանի ստացվել, բայց չէ, որ հետո իրար այդ միասին ձեռ սխմել են, քայլել են, գնացել են, խոսում են, մենք պետք է սովորենք իրար այդ շփվել ոչ թե մամուլով, երբ որ Հայաստանի ներկայացուցիչները, Թուրքիայի ներկայացուցիչները շփվեն մամուլով կամ չգիտեմ Ադրբեջանի հետ, ես դա կհասկանամ, բայց երբ որ մենք իրար այդ պետք է մամուլով շփվենք կամ չորրորդ մարդու կարծիքի ու իրա վերլուծության իմաստով, դա իմ համար մի տեսական այդտեղ է գալիս, որ մենք մեր հասարակության մեջ պետք է սովորենք ուղիղ իրար հետ խոսալ, հասկանալ, որ այս այն նույն հայրն է, որը չգիտեմ, բայց մի օր կարող է հայտնվի նույն խրամատում հենց իմ կողքս ու իրար հետ ուսուսի պետք է կպած մենք, այլ ոչ թե այդ րոպեին նստենք, հիշենք, ասենք, այ դու այս թվին, այս օրը, այս լրագրողին սենց ձևով պատասխանեցի, դե որ տենց է, ես քեզ չեմ պաշտպանելու, տենց բաներ ենք անելու։ Եթե չէ, հասկացեք, այսօր պատերազմը չի ավարտվել։ Այսօր պատերազմը առաջնյա գծի գրակոցներից վերածվի տեղակատվական բան, որևէ մեկը չունի որևէ երաշխիք, որ վաղը դա նորից այնտեղ չի գալ, հատկապես որ Ադրբեջանը ամենուր պատրաստում է դրան։ Մայիսի 20-ից 24-ը ինչ են անելու, լայնածավալ էլի զորավարժություններ Արցախի սահմանների կողքը, ամենը 3 օր հետո։ Հիմա այս ամենի չի մեջ մենք փորձում ենք մի հատ էլ մեր մեջ պարակտվենք, մի հատ էլ հասկանանք, որ եկեք իրար մի քիչ բսկտենք, եկեք իրար մի քիչ այս րոպեին ավելի sense ձևով առթանգելա ձեռքս, ես մի հատ խոսամ, մի հատ էլ ես կծմած եմ, ինչով ենք մենք զբաղված։ Մենք երկիր ենք կառուցում, թե փորձում ենք եղածնել, ինչ որ ձևով ենք փոշիացնենք։ Պարոն Պողոսյան, լարվածությունը հատկապես գագաթնակետին հասավ, երբ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը որոշեցին Ռոբերտ Քոչարյանի կալանավորման հարցի հետ կապված երաշխավորակի ներկայացնել։ Որքանով է ճիշտ համարում ես դեպքում իրենց, այսպես ասած, խառնվելը, հա, այս ամեն ինչի։ Դա չի խառնվել։ Ինչին է խառնվել։ Երաշխավոր ներկայացնել, ես ոն պատգամավոր, ասենք, առնվազն 4 տարի 7 ամիս պատգամավորը երևի մի 15 երաշխավորագիր եմ ստորագրել, խառնվել եմ որևէ գործի մեջ։ Երաշխավորագիրը չի նշանակում, որ եկեք
Խնդրում եմ դատի չդատեք, դատը կանգնացրեք, արդարացրեք եւ այլն։ Ընդհանրապես մենակ դա է, նա նախկինում էլ են եղել այդպես փորձը։ Մա ասենք, որ բայց չենք ասած ձեր ներքին հարցի խառնվել չի ծանրաշահ։ Որ ներքին հարցի խառնվել։ Հայաստանում քննվող գործը, որը վերաբերում է մարտի 1-ին, ու սա Հայաստանի գործն է, չէ՞։ Պետք, ահա, տեսակետ կա, որ պետք չէ ընդհանրապես միջամտել։ Իս տեսակետ չկա, որ ընդհանրապես պետք է փորձեն ամեն մեկը իր տեղում, իր բաժինը, իր պատկերացման միասնության մասին խոսալ։ Իս տեսակետ չկա, որ որտեղից մենք գիտենք ինքը մեղավորը, թե ամեղան եւ ամեղության կանխավարկած ավելի կարևոր արժեքը ապագայում։ Ես դրա համար մարդիկ ինչի հանդեպ են այդ բան արել։ Իրանց մարտական ընկերն է եղել, հա՞, միասին գնացել են, երկուսն էլ եղել են ժամանակին նույն կառավարության, որը կոչարաններ ղեկավարում, ոնց ԳԿՕ-ի ղեկավար, հետո էլ նախագահ, հա՞, արտաքին գործերի նախարարն է, հետո նախագահ եղել։ Քոչանս տեր նախագահ ինքը Ուկայանը ընդդեր նախագահ համագործակցելու մասին այդ հարցի ինչ-որ ձևով տանում էին, Բակո Սահակյանն էլ իր ճանապարհն ու բաժինն է անցել։ Մեկ տարուց նոր ընտրություններ է սպասվում։ Միգուցե մտածել են պատմության մեջ ինչ-որ մի բան անեն, կամ ընկերական մի դաշտի մեջ անեն։ Օրն էլ մայիսի 9-ն էր։ Դե բացի դրանից էլ Հայաստանում արդեն այդ օրը լրատվականում քան է վերլուծություններ կար, թե այդ ինչի է ուրիշներին նախաքնություն է, որ ավարտումը բաց եք թողում, միջև դատական գործը ստեղ չեք թողում։ Չգիտեմ ինչն է եղել։ Շատ ուրախ կլինեի, որ բնականաբար այդ օրվա դրությամբ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների գտնվող մարդիկ իրավով սովեսնեին, իրար այդ նորմալ խոսային, անեն, եթե դրա կարիքը կար կամ չկա, ինչ-որ ձևերով քննարկեին նոր տեղի ունենալ։ Բայց նույնիսկ եթե արել են, հիմա ռոպե 1 դրա մասին խոսալը, դե եկեք ամեն օր բան անենք, վաղնել ասենք ինչի էս մի բան անել, ես ինչի եմ բան անել։ Նորից եմ ասում, մենք գիտակցում ենք մեր արջով կանգնած մարտահրավերները։ Եթե մարդ խաս ինչ-որ մեկի պատկերացում դիմացինը նույնի սխալ է արել, բայց ես հասկանում եմ, որ մենք միասին ավելի մեծ խնդիրներ ունենք լուծելու։ Այդ սխալը հետ միասին մենք պետք է կարողանանք իրար հետ խոսանք, քայլեն գնանք առաջ։ Եթե չենք խոսալու իրար հետ, հետո առաջ էլ չենք քայլելու։ Մենք նույնպես ոչ եկան։ Եթե խոսելու, հա, երկու հանցաներ կան։ Գնականաբար այդ ուղիղ պետքա խոսան, իրար հետ հանգիստ լեզու գտնեն, հասկանան իրար նշաններով, ընկալեն իրար զգան։ Միջնորդավորության խնդիր չկա, եւ երկրորդը նույնիսկ այդ քայլի խնդիրը, հա, որ բան էին արել միջնորդավորությունը։ Մարդիկ բացատրել են ինչ են անում կամ փորձել են, դառնավազն հազարավոր վերլուծություններ կար այդ ռոպեին գրած։ Դե Մայքլ ասել է, դատարան ասել է, օրենքը պահանջում է, որ ներկա գտնվեն։ Այ մարդիկ էլ իրանց ստորագրությունից հետ չեն կանգնում։ Այսօր արդեն մի Վազգեն Մանուկյանն էլ ասում, ես եկ ստորագրի։ Ավելին ասեմ, դե եկեք հիմա ասեմ, մի հատ էլ Վազգեն Մանուկյանն է նստած մեզ պառակտում։ Դու տես չի, չէ՞։ Հիմա եթե չենք, եթե մենք ցանկանում ենք տեսնել պառակտում, մենք եթե նույնիսկ գան մեզ համբյուրեն մասն եկեք միասնականանենք, ասեմ, ու չա, դուք ցենց արել, որ ես պառակտում։ Մենք մեր մեջ պետք է առաջինը ես պետք է փոխվեմ։ Դրա համար որ դիմացինս փոխվի, ես ինքս ինձերի պետք է փոխեմ։ Ու դրա մասին, դու չգիտեմ, Գանդիից սկսած դուս եկած մնացած փոփոխությունների մասին հազարավոր փիլիսոփաների եւ չգիտեմ մասնագետների կա այդ մշակումները եւ դրածները, որ եթե ցանկանում ես տեսնել փոփոխություն, եղի այդ փոփոխությունը։ Մենք ցանկանում ենք փոխենք մեր երկիրը դեպի լավը։ Եթե եկեք դառնանք ամեն մեկը սկզբից մեր մեջ այդ լավը։ Ես դրա համար սկսում եմ առաջինը պանջատել լինել այդ ինձանից։ Որ մեկի մասին էլ հարցնեն, ում գործը դատական բանի մեջ է, ես չեմ պատասխանելու այդ խնդիրներին եւ չեմ համարելու, որ միջև դատական լինելը կա մեղավորության կամ իմ գնահատականի ինքս իմ մեջ եմ ասում։ Ես այս մասին արդեն մի քանի տեղ հայտարել եմ, սկսած ՀՄԳ-ից Դավիթ Սանասարյանի մասին, երբ որ հարց են տվել դուս եկած մնացած տեղերից։ Եթե ես ինձանից չփոխեմ այդ զգացմունքս, եթե ես ինձանով չսկսեմ այդ օրինակը ծառայելու անել, դիմացիներս չեն փոխվելու։ Դե համար իմ համար շատ հանգիստ էր այդ երևույթներին վերաբերվելը, ինչը կատարվում էր, որտեղ իմ պատկերացման մեջ այսօրվա դրությամբ Հայաստանում մի տեսակ փորձում են մի քանի մարդու պատկերով ձևավորեն Արցախի մասին իմիջը։ Իսկ մի անգամ գնացեք ընդդեմ գյուղերը, մի անգամ գնացեք դեպի քաղաքները, այլ մենք տեսեք բոլոր մարդիկ այնպես են
մտածում ոնց օրինակ դուք ստեղ 2-3-ի մասին այդ եզրակացություններն եք կատարում։ Արցախում չեն ուզում փոփոխություն տեսնել, Արցախում չեմ ուզում, որ ցերնդափոխությունները լինի, Արցախում չեմ ուզում, որ ավելի լավ ժողովրդական երկրում ապրեն, Արցախում չեմ ուզում ավելի հզոր երկրում դառնան, բայց շատ լավ իմանալու, որ հզոր Արցախը կարա ձևավորի միայն հզոր Հայաստան ձևավորելով, կամ Հայաստանի Հանրապետություն կներեք։ Եվ եթե Հայաստանի Հանրապետությունը չհզորանա, չուժեղանա, Արցախը չի լինելու այդ հզորը։ Դե համար, երբ որ ինձ ասում են Արցախից ուզում են ստե բան խառնել, իմ համար դա զարմանալի վիճակ է, ես ասում եմ, կարա մարդը նստի ճյուղի վրա ու ինքը իր ճյուղը կտրի։ Կարող է պատմության մեջ տենց դեպք եղել, բայց ինչ ա եղել այդ մարդու հետ։ Անգելա Անդուդը։ Ես վստահ եմ, որ Արցախում այդքան չեն պատկերացնում ամեն օրվա իրենց կյանքով նպաստելով ընդհանուր հայկական անվտանգությանը, որ իրենք կարող են գոյատևել թույլ Հայաստանի պայմաններում։ Չկա այդ խնդիրը, չկա Արցախից այստեղ հակառակը չի լինելու այդ բանը, որտեղ Արցախին պետք չի պատկերացնել 1-2 մարդու միջոցով։ Իսկ պատկերացնենք, եթե վաղը օրինակ որոշվի, որ այդ բաները ինչ որ ասելու են Արցախում, այստեղ չեն ցուցադրում, հակառակը մամուլը գնում է եւ այնտեղ տարբեր նոր երիտասարդներին ամենակ լուսաբանում, այդ տեղեկությունը մենք ստանալու ենք։ Այստեղ գալիս է հետևյալ խնդիրը։ Մենք փորձենք ոնց հասարակությունը զարգանանք, մեր դիմադրողականությունը բարձրացնելու, տեղեկատվական հիբրիդային այս պատերազմի ժամանակահատվածում, որտեղ մենք գտնում ենք, որ ինչպես հասարակություն ամուր լինենք, դիմադրող լինենք, չկորցնենք մեր միասնականությունը եւ հակառակը մեր վարկագծով, մեր ապրածով, մեր մտածելակերպով նպաստենք այդ միասնությանը, որ մեր հզորությունը եւ հաղթանակը լինելու է միասնության մեջ։ Երբ եղել ենք միասին, միշտ հաղթել ենք, հենց մեզ պարակտել են, որը մենք պարտություններ ենք կրել, ես չեմ ուզում այլևս պարտություններ կրել, հատկապես երբ որ այսօր հաղթանակների շղթան եմ ես, և մայիսի միշտ եղել է հաղթանակների ամիս, եկեք դրան օրինակ, սովորենք շնորհակալ լինել ամեն ինչին, ինչ որ նախկինները արել են։ Շնորհակալություն հայտնենք 1918 թվականի Հայաստանի Հանրապետության հիմնադիրներին։ Նույնիսկ շնորհակալ լինենք նրան, թե որ չկարողացան դրանից ավել պահել, քան 2 տարի, բայց եկեք շնորհակալ լինենք, որովհետև այդ իրավիճակներում այդքան են արել, բայց թողել են ինչ-որ մի բան, որի հիմա վրա ձևավորվեց Հայաստանի սոցիալիստական հանրապետությունը։ Լավներ, վատներ, այդ բոլոր զարգացումներով գնալով մի կողմ, 88-ի շարժման հետ միասին սկսած 91-ին մենք ունեցել ենք այն, ինչը կարողացանք հրճակել Հայաստանի Հանրապետություն և դրա վրա կառուցել մեր անկախ պետականությունը։ Դրանից հետո այդ բոլոր անցումների ժամանակ ամեն անգամ ես շնորհակալ եմ նրան, ինչ որ մի բան թողում եմ, որովհետև եթե ես պետք է հետո կառուցեմ, պետք է հիմք ունենամ։ Իսկ եթե պատկերացեք, ոչ մի բան չթողնեն, ինչին ենք շնորհակալ։ Դե եթե շնորհակալությունները ասելով մի կողմ դնելով, նայելով ապագային, ավելի ճիշտ քայլերով կարողանանք շարժվենք առաջ և ինչ-որ ավելի լավ բան փոխանցենք մեր պատասխանատվությանը։ Շնորհակալ եմ, բարձր շնորհակալություն։ Շնորհակալություն։